Պարքես աստված, պարքես, հաղագս ամենայնի տեր պարքես։ Պարք աստո, պարք և երկրպագություն ամենակալ տիրոչը, որ այսօր նորից մեզ շնոր արեց մեկ տարվա ընդմիջումից հետո այս նվիրական ապարանի Սուրբ Խաչ եկեղեցու մեջ, չորրորդ դարում կառուցված եկեղեցու մեջ, Գրիգոր Լուսավորչի կողմից հիմնված եկեղեցու մեջ պատարակ մատուցել, աղոտ կանել, Աստծուն երկրպագել և փառավորել։ Իմ երախտիքի խոնարհումն եմ բերում Արագածոտնի թեմի բարեխնամ առաջնորդ Տեր Մկրտիչ Սրբազան եպիսկոպոսին, որի օրհնությամբ և թույլտվությամբ այսօրվա ուխտագնացություն և պատարակը տեղի ունենում։ Նաև այս եկեղեցու հոգևոր հովվին Տեր Մուշեին արժանապատիվ և նաև ապարանի մյուս հոգևոր հովվին Տեր Սարգսին, թող Աստված իրենց զորացնի, թող Աստված իրենց հաստատահիմն անի իր եկեղեցու մեջ ծառայության ընթացքին և իր շնորով զարդարի և իր հոտի բարի հովիվներ անի, իր անդաստանի բարի մշակներ անի։ Հանուն Հոր և Օրդվո և Հոգին Սրբո, ամեն։ Այսօր 7-րդ օրն է Սուրբ Խաչի և Խաչի տոն է։ Այսօրվա ավետարանական հատվածը Հովանու ավետարանի 19-րդ գլխից մի հատված է, որը կներկայացնեմ ձեզ։ Այն ժամանակ Հիսուսին հանձնեցին նրան ձեռքը, որ խաչը համբի։ Եվ նրանք առան Հիսուսին ու տարան։ Եվ խաչապայտը նա ինքն էր վերցրել և բարձրանում էր այն տեղը, որի անունն էր Գագատ։ Իսկ եբրայեցերեն կոչվում էր Գողգոթա, որտեղ և խաչը հանեցին նրան ու նրա հետ երկու ուրիշների, այս և այն կողմից, իսկ մեջտեղում Հիսուսին։ Պիլատոսը մի տախտակ էլ գրեց և դրեց խաչի վրա և գրված էր Հիսուս Նազովրեցի հրեաների թագավոր։ Այդ տախտակը հրեաներից շատերը կարդացին, որովհետև այնտեղ, որ Հիսուս խաչվեց, քաղաքին մոտ էր և գրված էր եբրայեցերեն, լատիներեն և հունարեն։ Հրեաների քահանայապետերը Պիլատոսին ասացին. Մի գրիր հրեաների թագավոր, այլ ինչ նա ասաց, թագավոր եմ հրեաների։ Պիլատոսը պատասխանեց. Ինչ գրեցի, գրեցի։ Խաչի վրա մի տախտակ էր դրված, որի վրա գրված էր Հիսուս Նազովրեցի հրեաների թագավոր։ Որի դեմ հրեաները ընդվզեցին, ասեցին մի գրի հրեաների թագավոր։ Խաչի վրա ամրացված այդ տախտակի վրայի գրությունը ճշմարտություն էր, թե ճշմարտություն չէր։ Կեսը ճշմարտություն էր, կեսը ճշմարտություն չէր։ Որ Հիսուս Նազովրեցին թագավոր է, դա ճշմարտություն էր։ Բայց որ Հիսուս Նազովրեցին միայն հրեաների թագավորն էր, դա ճշմարտություն չէր։
Երբ որ Պիլատոսը խաչելությունից առաջ Քրիստոսին հարցակննում էր, ասեց դու թագավոր ես, ասեց իմ թագավորությունը այս աշխարից չի։ Պիլատոսը վախեցավ։ Երբ որ Հիսուս մանուկ պիտի ծնվեր, Գաբրիել հրեշտակը ավետիս էր տալիս Մարիամին, ինչ էր ասում։ Ասում էր նրա թագավորությունը հավիտենական թագավորություն պիտի լինի, այսինքն այս ծնվողը հավիտենական թագավոր պիտի լինի։ Հրեշտակներն եկան, որպես թագավորի ավետիս տվեցին Քրիստոսի ծննդյան հովիվներին։ Մոգերը եկան, ասեցին, որտեղ է ծնվել ձեր թագավորը։ Քրիստոս թագավոր է։ Աստված թագավոր է, բայց մարդը մերժում է աստվածային թագավորությունը և մարդկային թագավորություն է ուզում։ Հրեա ժողովուրդը, երբ Աստծու կողմից դատավորներ էին նշանակվում հրեա ժողովրդի վրա, ուղարկվում, որպիսի առաջնորդեին և Աստծո շնորով դատանեին ժողովրդին, մի օր ընդվզեց, ասեց, չենք ուզում դատավոր, ուզում ենք թագավոր ունենանք, ինչպես ուրիշ ազգեր ունեն։ Աստված ասեց, ձեզ չի բավարարում այն, որ ես եմ ձեր թագավորը։ Դուք մարդ թագավոր եք ուզում, որը ձեզ իր ոտքի տակ պիտի պահի, որը ձեզ իր կրունկի տակ պիտի պահի, որին դուք հարկեր պիտի վճարեք, որը ձեզ պիտի հարստահարի, որը ձեր որդիներին պիտի հավակի տանի իրեն ծառայության։ Ասեցին, չէ, որ չէ, մենք մարդ թագավոր ենք ուզում, և Աստված էլ նրանց տվեց Սավուղին որպես թագավոր։ Պիլատոսը հրեաներին հարցնում է, ասում է, ձեր թագավորին խաչը հանեմ Հիսուսի մասին։ Հրեաներն ինչ են ասում։ Ասում են, Կայսրից բացի մենք ուրիշ թագավոր չունենք, մեր թագավորը Կայսրն է։ Գիտեք ինչ տեղի ունեցավ այդ ասելուց 40 տարի հետո։ Այդ Կայսրը մտավ Հրեաստան և ամբողջ Երուսաղեմը արյան հեղեղի վերածեց, քարը քարի վրա չթողեց, հրեաներին աշխարհով մեկ ցիրուցան արեց, որովհետև իրենք ասում էին, այդ մեր թագավորը Կայսրն է, մենք Հիսուս Քրիստոս թագավոր չենք ճանաչում, մեր թագավորը մարդկայինն է։ Այդ օրվանից մինչև այսօր ի՞նչ է փոխվել աշխարհի մեջ։ Ոչինչ։ Մարդը Աստծո թագավորությունը չի ընդունում, մարդը մարդկային թագավորներ է փնտրում այս աշխարհի մեջ։ Ինչ պիտի լինի վերջը, այն ինչ կատարվեց Հրեաստանի հետ, այն ինչ կատարվեց Երուսաղեմի հետ, քարը քարի վրա պիտի չմնա։ Ինչու? Որովհետև մարդկային թագավորները փորձում են իրենց գահը ավելի ու ավելի վեր բարձրացնել, փորձում են իրենց շրջապատել, ծառաներով ու մեծարանքով, փորձում են շքեղանալ ու պերճանալ, փորձում են վայելել ու հարստահարել, ու քանի բարձրանում են, այնքան ոտնակոխ են անում այն ամբոխին, որ իրենց թագավոր է դարձրել։ Քրիստոսն ինչպիսի թագավոր էր։ Քրիստոսի
Գահը թագավորական խաչն էր։ Քրիստոսի հագուստը մերկությունն էր խաչի վրա։ Քրիստոսի գլխի թագը փշեպսակն էր։ Էս էր թագավորը։ Քրիստոս ժողովրդի մեղքը իր վրա վերցնող թագավոր էր։ Քրիստոս ժողովրդին իր մարմնով եւ արյամբ կերակրող թագավոր էր։ Ժողովրդական մի խոսք կա։ Բոլորը շատ լավ գիտեք։ Ասում են ուտող ուրացող։ Երկու հազար տարի կերանք ու ուրացանք։ Քրիստոսի փառքը խաչն էր։ Եվ Քրիստոս խաչի վրա փառավորվեց։ Փշեկը պսակը գլխին փառավորվեց։ Կողից հոսող արյամ փառավորվեց։ Իր չարչարանքներով փառավորվեց։ Ում համար, մեզ համար։ Մենք այսօր թողած Քրիստոս թագավորին երկրպագում ենք աշխարհ թագավորին։ Հրեաներն ինչ ասացին։ Երբ Պիլատոսն ասեց, ես սրա արյան հետ գործ չունեմ, հրեաներն ասացին, թող դրա արյունը մեր վրա եւ մեր զավակների վրա լինի։ Այդպես էլ եղավ։ Ինչ պիտի լինի։ Որոշեք, ժողովուրդ ջան, ամեն մեկը ձեզ համար որոշեք, ով է ձեր թագավորը, ով պիտի թագավորի ձեր կյանքերին, ձեր սրտերին։ Եթե հավիտենական թագավորը, եթե երկինքն ու երկիր արարող Աստված, այն թագավորը, որի մասին Գաբրիել հրեշտակն ասաց, որ նրա թագավորությունը վախճան չի ունենալու, դուք էլ վախճան չեք ունենալու։ Եթե երկրավոր, վախճանավոր թագավորների պիտի երկրպագեք, ուրեմն ձեր թագավորությունը պիտի ավարտվի այդ թագավորների թագավորության ավարտի հետ։ Թող Սուրբ Խաչը մեզ զորավիք և ապավեն լինի։ Թող Սուրբ Հոգու շնորը և առաջնորդությունը մեզ բոլորից հետ լինի։ Թող մեր սրտերի, մեր կյանքերի, մեր երկրի, մեր աշխարհի, տիեզերքի միակ թագավորը մեր Տեր Հիսուս Քրիստոսը լինի։ Ամեն։